դիմում է նման բառապաշարի եւ ինչ որ մարդկանց փորձում է պիտակավորել, դա խոսում է իր հենց տագնապային վիճակի մասին։ Կարծում եմ դա է հիմնական խնդիրը, որ նա այդպիսի բառերով ինչ որ փորձում է հայտարարություններ անել կամ հանդես գալ։ Տեսեք, իրա մոտ կարող է նաև մի պահ հոգեբանական ինչ որ կատաղություն է առաջացել։ Այդ հոգեբանական կատաղությունը, դե, եթե կենդանիների մոտ մեկ այլ ձև է դրսևորվում, իր մոտ դրսևորվել է այդպիսի բառապաշար օգտագործելով եւ մարդկանց պիտակավորելով։ Եթե այս մարդը որոշել է այդպես հանդես գալ, ապա դրա լավագույն գնահատականը կարող են տալ իհարկե հոգեբանները։ Ես այդպես եմ կարծում։ Լավ չի, լավ չի վիճակը։